վերջին տարիներին շատ խոսվում է կնոջ կյանքի որակի եւ աշխատունակության մասին պերիմենոպաուզալ տարիքում, որովհետեւ ի վերջո, եթե սենց տարիքային նայենք, մի հատ փուլ են գալի, որտեղ կանայք ավելի շատ են, քան տղամարդիկ, եւ կանայք շարունակում են աշխատել եւ ուզում են շարունակել աշխատել, որակյալ աշխատանք կատարել, իսկ մենոպաուզան իր գանգատներով կարող է ազդել մեր աշխատունակության վրա եւ հետազոտությունները ցույց են տվել, որ կանանց մի մասը աշխատանքից դուրս է գալիս ավելի շուտ կամ ավելի սկսում է քիչ կոմպետենտություն պահանջող աշխատանքի անցնել, որովհետև այստեղ նաև սկսում է, գնանք դեպի ուղեղ էլ, էստրոգենները համարվում են մեր օրգանիզմում բոլոր համարյա տարբեր օրգաններում պաշտպանող էֆեկտ ունեցող հորմոններ։ Վերարտադրողական տարիքում մենք ավելի հաճախ մտածում ենք, որ էստրոգենները առավելապես վերարտադրողական սեռական համակարգի համար են, բայց իրականում բոլոր օրգան համակարգերը ունեն ընկալիչներ եւ բոլոր օրգան համակարգերում էստրոգենները պաշտպանող ֆունկցիա են կատարում, այդ թվում նաև գլխուղեղում, ինքը նեյրոպրոտեկտիվ հատկություն ունի։